վերջի քվեարկություն ա եղել Ռուսաստան, հակառուսական ՄԱԿ-ում, հակառուսական մի բան, էլի մի բանաձևի։ Միացյալ Նահանգները քվեարկել են դեմ, Հայաստանը քվեարկել է կողմ։ Հա լավ, դուք հո հիմար չեք։ Իսկապես դուք իրականում էլի դուք հո հիմար չեք։ Ինչ եք ուզում, ձեր առևտրի 60% այսօր Ռուսաստանի հետ։ Ուղղակի 60%։ Իմ ժամանակ Եվրամիության հետ առևտուրը մեր մոտավորապես արտաքին առևտրի 22-24% էր։ Հիմա 6-7% ընդամենը։ Ռուսաստանի հետ առևտուրը այն ժամանակ 25% էր, հիմա 55-ից մինչև 60%։ Դուք չեք հասկանում, որ այս սենց մեկ սենց բանով դուք կարաք այնպիսի պրոբլեմներ ունենաք, որ տակից դուրս չեք գալու։ Լավ, դու սոված չես մնալու քո ընտանիքի հետ։ Բայց էս սա գյուղատնտեսությունդ ի՞նչ անելու, այս ժողովուրդը ի՞նչ անելու։ Այդքան այդ չափի անպատասխանատու լինելը, ոչ շշմեցնում է ինձ։